Աղջիկներ ջան, ողջույն, ձեզ հետ Մանուշակն եմ Էջլյումյան եւ այս վիդեոյում ձեզ ցույց կտամ մեր ռետուզների տեսականին, մի քանի տեսակ ենք նախատեսել, հիմա հերթով միասին կնայենք։ Առաջին մոդելը, որ ուզում ենք ցույց տալ, բամբակից 100 դեն հաստությամբ կալգոտկաները, կոդ SD115, ցվետ մալինովի, խնդրեմ, ինքը հրաշալի որակ ունի, գույն էլ շատ անուշ է, չգիտեմ այսպես փոխանցվում է թե չէ, շատ լավ մոդել է ու մի շատ կարևոր բան ասեմ մեր ռետուզների մասին, ես միշտ ռետուզների ու կալգոտկաների մասին խոսելուց նշում եմ այդ փաստը, որ այս գոտկային հատվածը ինքը բավականին լավ նստում է, ձիգ նստում է ու երբեք չի թուլանում ու այս ձագի հատվածն էլ չի կախվում, ինչպես մեծերին է նույնել փոքրերինը։ Այսպես, սա առաջին մոդելը, երկրորդ մոդելը, որ ուզում եմ ձեզ ցույց տալ, էլի 100% բամբակից, 100 դեն հաստությամբ, կոդ SD152, չափսը 104-ից 110, խնդրեմ, շատ սիրուն թիթիզ պուպուշ փիսիկներով, սա սպիտակով է, կան նաև երկու ուրիշ գույն եւս, մոխրագույն եւ կապույտ գույնով կա, էլի շատ լավ որակի, 100% բամբակ է, շատ պուպուշ նայվում է, հատկապես շորիկների հետ շատ անուշ է։ Եվ երրորդ մոդելը, որ ուզում ենք ձեզ ցույց տալ, էլի մանկական կալգոտկաներ, էլի 100 դեն հաստության, կոդ SD150, գույնը մոխրագույն, սա ավելի մեծ ռազմեր է, 152 ռազմեր, մանր սիրուն ծաղիկներով, էլի պոպուշ կրինի շորիկների հետ բավականին, որակը կարծում եմ այսպես էլ է երևում, բավականին լավ, հաճելի մոդել է։ Այսքան երեխեք ջան, շնորհակալություն ուշադրության համար, հաճելի օրեմաղթում բոլորիդ։